ենք ներկայանանք եւ ասեք դուք այսօր եկել եք քաղաքական կոմիտե համապատասխան վարժին հանդիպում տեղի ունեցավ, որը դեռևս չի ավարտվել, ինչ կարող եք ասել, արդյոք հստակ պարզաբանումներ ձեզ տրվում են գործերի առնչությամբ? Ես Գարիկ Մխիթարյանն եմ, Մխիթար Մխիթարյանի հայրը, զինծառայող, որը զոհվել է հոկտեմբերի 6-ին։ Մարմինը մեր ուժերով, մեր իմացած տվյալներով, տեղով, ճշտելով գնացել ենք, գտել ենք, բերել ենք, հանձնել ենք հողին։ Հիմա մենք նոյեմբերի 2-ից տվել ենք հայտարարություն հանցագործությունների մասին, որը որ վերաբերվում էր ղեկավար մասին, այսինքն բարձրաստիճան պաշտոնյաներ կան, գեներալներ կան, վաշտի հրամանատարներ կան, գումարտակի հրամանատարներ կան, որոնք որ պետք է ենթարկվեն պատասխանատվության։ Քանի որ միջև այսօր մեր հայցի պատասխանը դեռ բավարարված չէր, մարդիկ կան պետք է քննվեն, միջև այսօր հարցաքննությունները ասում են ստեղ տեղում, որ Ղարաբաղում են անցկացրել, իրանց չեն բերել Հայաստան, այնտեղ էլ քնչական մարմիններ կան, այնտեղ են աշխատել իրանց հետ, բայց հանգամանքները դեռ բավարար չեն, որ մեր հարցի լուծումը հստակ մնացել է օդում կախված։ Ինչն է ձեզ պատճառը, այսինքն դուք միտում եք տեստում, որ փորձում են այսքան գործերը պատշաճ ձևով չքննել, չբացահայտել, եւ ըստ ձեզ այն, որ խոսվում է նաեւ պատերազմի ընթացքում դավաճանների մասին, այդ մասին Արցախի նախագահ հենց պատերազմի առաջին օրերին խոսեց, մինչեւ հիմա հստակ կարծես թե շատ անուններ չեն հնչել, ինչով եք նաեւ սա պայմանավորում։ Ճիշտ ասած միտում չեն տեսնում, ինչ որ ձգձգելու, ինձ թվում է գործերի քանակն է շատ ահավոր մեծ, իրանք ուղղակի չեն հասցնում, ուղղակի կխնդրեի բոլոր բաժիններին, այն որ գալիս է գործերն իրանց մոտ, եթե մինիմալ ու մաքսիմալ ժամկետներ կան, գոնե օգտվեն ամենացածր, ամենասեմ ժամկետներում, իրանց աշխատանքները կատարեն, փոխանցեն հաջորդ իրանց ավելի բարձր քնչական մարմիններին, որ գործը տեղից շարժվի։ Ինչի համար պետք է նաև պատժվեն, դա էլ կասեք։ Մեզ ասել են, որ հետևում են ամեն ինչին, գործերը գնում առաջ, բայց մարդիկ կան դեռ ծնողներ ունենք, որ միջև օրս հանցագործության մասին դիմումներ չեն ներկայացրել, խնդրել են, որ իրանք էլ եւս դիմումներ ներկայացնեն, այսօր անուն ազգանունները ծնողների գրել են, որ իրանց հրավիրեն առանձին-առանձին ստեղ դիմումներ ներկայացնեն, որ գործին ընթացներ տան։ Մեր պահանջներն նաեւ է, որ մենք ոչ թե որպես ծնող պետքա մենք գնանք տվյալներ հավաքենք, բերենք տանք քնչական կոմիտեին, այլ քնչական կոմիտեն մենք զինվոր ենք տվել, չէ՞, զորամասին։ Զորամասից պետք է իրանք հարցում կատարեն, չէ՞, տվյալ զորամասի զինվորների քանակությունը, ինչքանը կան, ինչքան են, որ վիրավորվել են, ինչքանը գերության մեջ ունենք, այսօր ոչ մի տեղ, ոչ մի փաստ կոնկրետ չի նշվում։ Եվ ինչի համար եք ակնկալում, որ այսքան պատիժներ լինեն զինվորականների շրջան, ինչի համար պետք է պատասխան տան գլխավորապես։ Որովհետև հրամաններով տարել են երեխաներին սխալ ուղղություններով, սխալ հրամանների արդյունքում ունեցել ենք մեծ զոհերի քանակ, բոլոր զինծառայողները մեծամասնությամբ, ես նոր մի անգամ եմ ասել, համարյա 40-50%-ը զինվորների զոհված են կամ վիրավոր, իսկ մնացածը կարելի ասել հաշվանդամություն արդեն ունեն, իրանց կյանքի ընթացքում հիվանդություններ են ձեռք բերել, ու այսօր էլ ձգտում են, որ տանեն Արցախի Հանրապետություն, որպեսզի այդ տվյալ երեխաները հիվանդ իրենց հոգեպես, բարոյապես ճնշված երեխաներին եւ վիրավորներին էլ եւս հիվանդանոցներից այնքան, որ ոտքի է կանգնում, տանում են միանգամից սահման։ Այո, մեր ասածը նա է, որ ոչ թե ծնողը պետք է գնա ապացույցներ գտնի, բերի, ներկայացնի, այլ քնչական մարմինները իրենց աշխատանքը պետք է կատարեն։ Դուք չեք
Ну, աշխատանք կա, 3 բաժին արդեն իմ տվյալ իմ գործը, 3 բաժին արդեն անցել է։ Թե հիմա քանի բաժին էլ պետք է անցնի, դա քննության արդյունքները ցույց կտան։ Դա գործընթաց է, իրանք էլ զգուշացրեցին, որ դա գործընթաց է, գործընթացին ունի ժամկետներ, որի ժամկետների սեմ ժամանակահատվածում լուծում կտան։ Նորություններ ոչ։ Օրինակ հարցաքննություններ արվել են գործերի շրջանակում, այսինքն շարժ հստակ նկատում ենք։ Տեսանք, որ կան հարցաքննվածներ, բայց մարդկանց մեծամասնությամբ մենք 3-4 հոգի ենք հանցագործության մասին դիմում ներկայացրել, հայց ներկայացրել, իսկ մնացած ծնողների մասով հələ դեռ ոչինչ չկար։ Այսինքն, եթե ես հետևել եմ, ներկայացրել եմ, դեռ իմ գործը չի գնացել առաջ, բայց մնացած ծնողների համար ով պետքա հոգատարություն տանել, որ իրան զինծառայողների մասին նյութեր պատրաստեն, քննություն վարեն, տեսնեն երեխան է մեղավոր եղել, թե տվյալ հրամանատարությունը։ Շնորհակալելու եք, այսինքն գործընթացը հետևողական։ Հետևողական, միշտ մենք հետևելու ենք գործընթացների ամեն մի քայլին, եթե ինչ-որ տեղ տեսնենք, որ գործընթացները դանդաղում են, նորից ակցիաներ ենք կազմակերպելու։ Սա այսօր ակցիա չէր, սա հրավեր էր, այսօր իրանք էին մեզ հրավիրել, որպեսի հանդիպենք, քննության մասին տեղեկություններ ունենանք, իսկ եթե սրանից հետո կնկատենք, որ գործողությունները տեղից չեն շարժվում, ոչ միայն մեր մասով, սա գլոբալ հարց է, ես մենակ իմ հարցը չեմ բարձրացնում, թիվ չեմ ուզում ուղղակի այսօր հնչեցնեմ, որպեսի շատ մեջ չթվա, բայց մեզ թվի մասին է խոսքը, որ ահագին ծնողներ կան, հնարավորություն չունեն գան, ստեղ ինչ-որ հայցեր ներկայացնեն, հացի փող չունեն մարդիկ, տնից դուրս գալու տրանսպորտի փող չունեն, ոնց գան, ամեն օր տանեն բերեն, ինչքան տանեն բերեն, մարդկանց վիճակն էլ կարելի հասկանալ, դրա համար մենք ուզում ենք, որ այս հարցը լուծվի ոչ թե անհատական, այլ գլոբալ, բոլորի հարցը լինի իրանց համար հրատապ։